հարգելի հերոստատիտողներ, ագոստոսը անցավ եւ դա իրավունք մեդիա հոլդինգում արձակուրդային մի ժամանակահատված էր եւ այսօր ուրբաթորը տպագրվել է իրավունք թերթի արձակուրցից հետո առաջին համարը եւ մենք վերականգնում ենք ուրբաթ իրիգուն մեր հաղորդաշարը եւ այսօր մենք խոսելու ենք անցած շաբաթվա եւ ընդհանրապես գործընթացների մասին իմ լավ բարեկամ ընկեր ռեֆորմիստների կուսակցության ղեկավար Վահան Բաբայանի հետ, որի հետ մենք ժամանակին եղել ենք նաև ազգային ժողովի պատգամավորներ մի դահլիճում նստում էինք եւ քննարկում էինք նաև այդ դահլիճում խնդիրները։ Ողջունում եմ ձեզ մեր հաղորդաշարի շրջանակներում։ Շնորհակալ եմ հրավերի համար, պարոն Բաբուխանյան, միշտ մեծ ուրախությամբ եմ հյուրընկալում ձեր մեդիա հոլդինգի եւ ընդհանրապես ձեր լրատվական միջոցի բոլոր հրավերներին։ Այո, երեք Արցախի անկախության 30-ամյակներ եւ այդ օրը ուրախանալու տոնական տրամադրություն չունեինք։ Եւ պաստորեն նաեւ նկատեցինք մի նոր երևույթ, որը երբեք չի եղել։ Հայաստանի ղեկավարությունը չգնաց Արցախ, Հայաստանի ղեկավարությունը իրեն պահեց այնպես, ինչպես որևէ այլ երկրի ղեկավարություն, որին արգելված է գնալ Արցախ, որովհետեւ Արցախը համարվում է չճանաչված տարածք, ինքնահռչակ հանրապետություն եւ այլն։ Այսինքն Հայաստանի ղեկավարությունը Նիկոլը եւ իր խունտան պահեց իրեն այնպես, ինչպես ասենք Վրաստանի ղեկավարությունը կամ որևէ մեկ այլ երկրի ղեկավարություն։ Ձեր զգացմունքները ինչպիսին են այսօր։ Գիտեք, Վրաստանինը չգիտեմ, բայց շատ ավելի երևի պատկերավոր կլիներ մեր հետևորդների համար, որ համեմատենք օրինակ Մոնղոլիայի ղեկավարության հետ կամ օրինակ, չգիտեմ, ինչ-որ մի լատինական Ամերիկայի, հա, հերրավոր երկրի ղեկավարության հետ, որոնք ընդհանրապես որևէ աղերս չունեն Լեռնային Ղարաբաղի կամ Արցախի, հա, այսօրվա իրավիճակի հետ։ Դա խայտառակություն է։ Բացատրեմ ինչի։ Առաջին հերթին ես կուզենայի նաև մեր հետևորդները հիշեին կապիտուլյանտի ոչ վաղանցյալում ուղիղ եթերները, երբ նա Ադոլֆ Հիտլերի տրամադրվածությամբ, հա, սենս էմոցիոնալ ռումսքը ձեռքին, ես կասեի հիստերիկ, այո, հիստերիկ գելույթներ էր ունենում, որ սա մեր վերջին սարդարապատն է, մենք պետք է փրկենք Արցախը եւ այլը եւ այլը, որ հայրը արդեն երբեք չեն լինի գաղթական, այո, եկեք օգնության, գնացեք կանգնեք պատերազմում, փրկենք հայ ժողովրդի ինքնությունն ու Արցախի անկախությունը, եւ ամիսներ անց, տարին դեռ չլրացած այդ օրերի ամիսներ անց Հայաստանի իրեն ղեկավար համարող ազնվորությունը փաստորեն այնպիսի գնահատականի արժանացնում, այնպիսի արհամարանքի, որ պատերազմական գործողություններից հետո, երբ մենք կորցրեցինք Արցախի շուրջ 75%-ը, հազարավոր ուրեմն մարդիկ մահացան, զոհվեցին, տեղահանվեցին եւ վիրավորվեցին, դարձան գերի եւ փախստական, այդ մարդը գնացել է Արցակուրդ։ Հիմա հարց է առաջանում։ Այդ ինչի՞ ցեր հոգնել, հա, ինչի՞ ցեր հոգնել։ Գոնե հիմա Արցախի հարցով մտահոգված Նիկոլական կողմնակիցները, որովհետև ես կարծում եմ, որ իհարկե այնտեղ մի մեծ, մի շատ մեծ մաս ընդհանրապես չեն ուզում Արցախի մասին մտածի եւ իրենց համար իրոք Արցախը բեռ էր։ Բայց կան այնտեղ մարդիկ, ընտրողների մեջ թեկուս, հա, Փաշինյանի ընտրողների մեջ կան մարդիկ, որոնք հավատում են, որ այն ինչ որ մենք ենք ասում, դա սուտ է, այն ինչ որ ասում են, օրինակ, պատիվ ունեմ Դաշինքից, դա ճիշտ չէ, որովհետեւ օրինակ պատիվ ունեմ Դաշինքից, է նախաձեռնել էր Արցախի հարցով հանձնաժողովի ստեղծում, չէ, դա որը տապալեցին, տապալեցին Նիկոլականները, դա բանտեղ չդրեցին, այսինքն դա տենց էլ պետք է լիներ, բայց հիմա գոնե, գոնե այն ամենապրիմիտիվ, հա, ինտելեկտ ունեցող մարդը պետք է մտնի հասկանա, բայց Հիտլերի կոչեր անող այդ փոքրիկ դիկտատորը, բայց պատերազմից հետո չի ուզում գնա տեսնի, օրինակ, Արցախի ժեկի պետի, օրինակ, այդ շենքի վրա մի հատ կրակոց եղելա, թե չէ կամ մի հատ հարգանքի տուրք մատուցի այն զոհերի հիշատակին,
որոնք անմիջականորեն տեղի ունեցել իր ցուցումով եւ իր հրահանգով, երբ որ եւ իր մեղքով հնթի անկազմակերպ ձեւով հավաքագրվեցին, ուղարկվեցին բայրակթարների կրակի տակ մտան եւ զոհվեցին այդ մարդիկ։ Դուք երևի նկատեցիք, Անդրանիկ Քոչարյանը, երբ որ քննարկում էին փոխնախագահի, հանձնաժողովի պաշտպանության փոխնախագահի հարցը, այդ քննարկման ժամանակ շատ տարօրինակ մի բան ասեց, հայրենիք դաշինքից ներկայացված էր Ղազինյանը, իդեպ Հայաստան դաշինքից։ Հայաստան դաշինքից, հա։ Իդեպ շատ զարմանալի է, մարդ չի ծառայել բանակում, չգիտես ինչու, ընդդիմություն, գլխավոր ընդդիմությունը նրան առաջարկում է լինել Պաշտպանության հանձնաժողովի փոխնախագահ, այն էլ երկու անգամ չի ընտրվում, այլ երրորդ անգամն է։ Մի խոսքով այդ թատրոն ազգային ժողովի մենք դեռևս ձեր հետ քննարկենք, բայց տեսեք ինչ է կատարվում։ Անդրանիկ Քոչարյան, պարլամենտական հանձնաժողովի նախագահ, ասում է, կարևոր չի, որ դուք ձեզ չեն կանչել բանկոմատից, հա, կամ դուք գնացել եք, խնդրել եք, ձեզ դեռևս չեն վերցրել։ Դուք բոլորը պետք է գնային այն ժամանակ, ինչպես հասնեին այդ ճակատ, ինչ ճանապարհով եւ այլն, գնային այդտեղ խրամատ փորեին։ Այդ մարդկանց մտածելակերպը, այսինքն պետականության իսպար բացակայությունը իրենց ուղեղում բացակայում է։ Նրանք ուզում են, որ բոլորը, այսպես ասած, տարերարժեն գնան, փորեն, չգիտեմ ինչ, բայց իրականում տեսեք, որ իրանք այդ բանը չեն արել, այդ պատգամավորները չեն արել, եւ այսօր Նիկոլը չի անում։ Նա ասում եմ, առհամարած ունի անկախության, բայց դեռ եթե մի քիչ խորը նայենք, եկեք չմոռանանք նաև Ալիևի հայտարությունները, որ նա հայտարարել է, որ նա չի թույլ տալիս, չէ՞, չի ցանկանում տեսնել Հայաստանի որևէ ղեկավարի այց Լեռնային Ղարաբաղ, չի թույլ տալու որ Արցախում գնան ընդեն, այլ արգելում է արդեն։ Նիկոլին արգել է ըստեյության, Նիկոլը ենթարկվեց, չէ՞, ստացվեց, որ այո, հենց այդ օրերին մարդը գնաց Արցակուրտ, իր Արցակուրտն ավայելում։ Օրինակ չէ կարող 3 օր առաջ գնալ, չէ, հենց այդ օրը պետք է նա Արցակուրտում լիներ, եւ կան նաեւ այնպիսի դատարկագլուխներ, որ այսօր հայտարարում են, որ գուցե նա ավելի կարևոր գործ է ունեցել։ Դե գիտեք ինչ, միտեմ падգամավորներից։ Դե իրանց падգամավորներից մենք տեսել ենք իրանց падգամավորների մակարդակը, իրանց падգամավորների ինտելեկտուալ հնարավորությունները եւ այլն։ Մտավոր կարողությունները, ցավոք սրտի, սա այն է, ինչ որ մենք տեսնում ենք։ Բայց մի կարևոր բան եղավ, Վահագն Խաչատրյանը կառավարության անունից հայտարարեց, որ դա քաղաքական որոշում է։ Այսինքն ոչ թե գնաց Արցակուրտ, ուներ ավելի կարևոր գործ, քաղաքական որոշում է չգնալ Արցախ։ Դե քաղաքական որոշումն էլ ասացի, բխում է Ալիևի ուղիղ ցուցումից, որ այդտեղ պետք չի գնալ։ Այսինքն ես երեք Facebook-ում հենց անդրադարձել էի մեջում, որ այսքանից հետո կասկած կա, որ Հայաստանը առաջիկայում ճանաչելու է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը Արցախով հանդերձ, եւ իր այս քայլը սեպտեմբերի 2-ին, այո, այդ սրտաճմլիկ իր ուղերձները կոպեկ չարժեն, որտեղ դա անիմաստություն է, բայց նա ռեալ քայլով կարա 5 հատ ուղերձ ցղի, բայց քայլ չի անելու, եւ հետեւաբար առամարելով, չգնալով եւ ցույց տալով, որ այո, ինքը ընդունում է դա, որ ինքը կապ չունի, եւ դա քաղաքական որոշում, եւ դա քաղաքական որոշումը մեզ մնում է եզրակացնել, ոչ թե փորներ ցավում կամ ձեռներ ցավում չգնաց, այլ քաղաքական որոշումով չգնաց։ Դա խոսակցություններ են ուղակի, որ իրենց համար որոշ չափով գոնե կա Արցախի հարց, որոշ չափով, դա էլ է խոսակցություններ, դա ինչ ասեմ, ֆեյք է իրենց համար, գոյություն չունեցող օրակարգ է, որ իրենք պետք է վարպետորեն մանիպուլյացիոն իրենց մեթոդներով, տեղեկատվական իրենց հնարքներով, հա, բերեն հասցնեն մի վիճակի, վերջում կասեն, Ժորժ ջան, ճիշտը էս է, մենք պետք է սենց ճանաչենք, մենք դա արել ենք հանուն Արցախի, մենք դա արել ենք, որպեսզի փրկենք 30,000 կյանք, մենք դա արել ենք, որպեսզի Հայաստանի ապագան փրկենք, Ժորժ ջան, էսի չի խոսում, դա նախկիններն են արել, չգիտեմ, 20 տարի առաջ են ստորագրել, որ պետք է այդ տարածքը վերելու են, էլ ինչ որ վարչատարածքային մասին օրենքի նախագծի մեջի մի երկու հոդված, ասեմ, բա գիտեք, այն ժամանակվան sense պետք է լիներ, բա Google-ի քարտեզում գիտեք կասեն, բանա, Ստեփանակերտը գրվում է Խանքենդի, ուրեմն է տենց է։ Հասկանում եք, իրենք անամոթներ են, իրենք ամոթ չունեն, իրենք կարող են խափել, այլ անամոթ են եւ անհայրենիք։ Դե եւ անհայրենիք։ Գիտեք, իրենց տարբերությունը շատ այլ անամոթներից նրանում է, որ իրենք այդ անամոթությունը փաթաթում են իրենց դավաճանական, հա, իրենց անհայրենիք, իրենց, չգիտեմ ինչ, քայլերի մեջ եւ ի վերջո ուժում է իրենց անամոթությունից հայ ժողովուրդը։ Բայց ցավոք, հայ ժողովուրդը ամիսներ առաջ գնաց եւ
Հա, ասենց ինքնամորած ձայն տվեց։ Դե եկեք ամբողջ ժողովուրդ ինչ ասենք, եկեք ասենք այն 25%-ը հայ ժողովրդի որը գնաց։ Դե ինչքան էլ մենք տենց մեր համար ասենք, փաստացի այսօր չկա բողոք, չկա պայքար, չկա ընդդիմադիր փողոցային շարժում, չկա պրոտեստ։ Իսկ գուցե խնդիրը ոչ միայն նրա մեջ է, որ ժողովրդի մեջ կա այդպիսի ձեր ասած ուրեմն հանդուրժողականություն, գուցե դա ապաթիա է, որովհետև օրինակ ես գտնում եմ, որ գլխավոր ընդդիմությունը, հա, Հայաստան Դաշինքի պահվածքը ինձ համար անբացատրելի է։ Օրինակ ինչ իմաստուններ ընդհանրապես թողնենք, թե ինչ իմաստուններ ընդհանրապես գնարես Նիկոլի գծած ընտրությունների եւ Նիկոլի գծած ընտրություններով, ուրեմն ստեղծել այս վիճակը, եւ որ Նիկոլը եւ նիկոլականները, ասում եմ, տեսնում եք, մենք հավաքել ենք 50%-ը։ Իսկ սկզբանը, այո, ճիշտ է։ Իսկ սկզբանը, ի՞նչ նպատակ էր հետապնդում։ Մեկ Սերժ Սարգսյանը ասում էր՝ մի գնաց, չլսեցի։ Այո, Սերժ Սարգսյանը ասում էր՝ ստիպված, հետո ասեցին պատիվ ունեմը, ստիպված արդեն, քանի որ բայ ի՞նչ անեմ։ Բա ինչի՞ այդ Ռոբերտ Քոչարյանի թիմը այսպես արագ-արագ մտավ այդ դաշտի մեջ եւ այլն։ Հարց է ցակում, չէ՞, ասինքն ի՞նչ իմաստ ուներ։ Հիմա ի՞նչ իմաստ ունի։ Երբ որ պարլամենտը դարձել այդպիսի խուժանանոցի նման մի բան, խուլիգանանոց, մենք ձեզ հետ աշխատել ենք ազգային ժողովում, հա, ես 3 գումարման ազգային ժողովի պատգամավոր եմ, եղել են իհարկե, չէ՞, եղել են ընդդիմություն, եղել են վեճեր, եղել են անգամ ինչ-որ բարձր, այսպես բարձր տոներով խոսակցություն, բայց այսպես բան երբեք չի եղել։ Նման բան քուչի բազար, այո, քուչի բազար, եւ ասեն նման մակարդակի միջամտություն, անվտանգության, հա, աշխատակիցների կողմից, երբ որ մի կողմից զորքն է կանգնում, մի կողմից պատգամավորներ շիշեր շպրտում իրար վրա, դա ես չգիտեմ, կամ երիտասարդ աղջկան անվտանգության աշխատակիցները քաշելով հանում են դուրս։ Ես չեմ պատկերացնում, աշխարհում կա այդպիսի տեղ, աշխարհում նման բան չկա, զինված մարդիկ մտնեն պարլամենտ, մի անգամ է եղել այդպես բան, եթե չեմ սխալվում, եղել է 1799 թվականին Ֆրանսիայում Նապոլեոն Բոնապարտի հեղաշրջման ժամանակ, երբ որ զորքը մտել է պարլամենտ ձիերով եւ ասենք զենքերով, ուղղակի սենատորներին դուրս են հրավիրել եւ իշխանությունը զավթել են։ Եղել է, եղել է, հա, եղել է։ Սա անհամեմատելի։ Եղել է, որ հա, Հռոմի կայսրը իր ձիուն է բերել, բայց չի եղել վերջ։ Հայոց պատմության մեջ ամենայն դեպս նման բան։ Եվ հայոց պատմության, եւ այսպես ասած վերջի 200 տարվա պարլամենտարիզմի, սա պարլամենտարիզմի բռնաբարում է։ Դուք տեսեք, զինված մարդիկ մտնում են պատգամավորին, ընտրված պատգամավորին, դուրս են հանում, քաշելով դուրս են անում, ինչի համար, որտեղ պատգամավորի կարծիքը դուր չի գալիս նախագահողին։ Դա պարլամենտարիզմի բռնաբարում է։ Եվ ես զարմանում կրկին անդրադառնամ ընդդիմությանը, զարմանում եմ, որ ընդդիմությունը շարունակում է գնալ այդտեղ նստել։ Այդ ցեցից հետո վերջի անգամ ընդդիմության վրա, այսպես ասած, կազմակերպված այսպեսի խուժանանոց հարցակում խայտառակ այսպիսի բան, երբ որ ընդդիմության պատգամավորներին ենթարկում են ծեցի, բարից բուն իմաստով ազգային ժողովում իրենց աշխատատեղում, եղել 96 թվական, 1996 թվական Լևոնի ժամանակ, երբ որ ես հիշում եմ ԱԺՄ-ի պատգամավորներին, Շավարժ Քոչարյանին եւ ուրիշ ԱԺՄ-ի պատգամավորներին ամբիոնի վրա ծեցի ենթարկեցին, այդ Լևոնը երբ որ կերծեց ընտրությունները 96 թվականի, դուք հիշում եք, հետո եղավ ժողովրդի ուրեմն այդ ալիքը 96 թվականին, եւ դրանից հետո երբ որ եղավ ազգային ժողովի գրավումը ժողովրդի կողմից, հետո այդ պատգամավորները երբ որ եկան նիստի, հրեշական պատգամավորները հարցակվեցին նրանց վրա, հիմա սրանք քանի որ հրեշական պատգամավորների եւ Լևոն Տեր-Պետրոսյանի հոգեոր զավակներն են, նրանց նույն տիպն է, նույն գաղափարախոսությունը եւ նույն մտածելակերպը, ավելի բետաշատ մոդեռնիզացված է։ Սենց բան 96 թվականից միշտ հիմա չի եղել, բայց ընդդիմությունը չի մնում, լավ, կարող եք բացատրել, ես չեմ հասկանում։ Օրինակ գիտեք, ես էլ չեմ պատկերացնում, ոնց կարելի է աշնանը, օրինակ գնալ քննարկել, օրինակ ջրային կամ հողային օրենսգրքի ինչ որ վերաբերյալ կետեր նման մարդկանց հետ։ Ես չեմ կարող պատկերացնել, ոնց կարելի է այդ քացի տվող լկտիության կամ ասենք, չգիտեմ, այնտեղ հայհոյող կամ սպառնացող պատգամավորական, հա, այդ հատվածի հետ ինչ որ հանձնաժողովներում աշխատել։ Չեմ պատկերացնում, ոնց կարելի է համատեղ գործողումներ գնալ։ Չեմ պատկերացնում, օրինակ հայկական պետության Արցախի եւ Հայաստանի շահերը ոնց պետք է պաշտպանեն այն պատգամավորները, որոնք օրինակ գնալու են ԵԽԽՎ-ի, հա, նստաշրջան, գնալու են ՀՀԿ-ի
նստաշրջան գնալու են, ԱՊՀ գնալու են, չգիտեմ, ՕԴԿԲ, ո՞նց ենք դա անել, ես չեմ պատկերացնում, այսինքն եթե պետքա ընդեղ էլ տենց անենք, սա խայտառակություն է, եթե պետքա ընդեղ գնանք ջանջիգյարան ենք գանգստը իրար խփենք, ժողովուրդ ասելու է, կրկես, հիմա, իսկ ես կրկեսի պատճառները որտեղից են գալի, որ չկա պարլամենտում այնպիսի մարդ, որը սաստի բոլորին, պատկերացրեք, մենք ունեցել ենք օրինակ ազգային ժողովի նախագաներ, որոնք թե իրենց հեղինակությամբ, թե իրենց մարդասիրությամբ, թե իրենց բնավորության բանով, թե հումորին տալով, մարդկանց հետ նստել վերկանով, կարողացել են զսպել, համախմբել, հա, ամենա նույնիսկ սուր անկյունները բերել բան, հիմա սա դարել է խուժանանոց, որովհետև յուրաքանչյուր մարդ կարող ամյատ ելույթ ունենա եւ այդ ելույթի հետեւում մարդուն հայհոյ են։ Տվյալ դեպքում այդ մարդը քիչ հայհոյ են, ծեծե են, աչքը հանեն, գլուխը ջարդեն, հետո այդ զորքով, զենքով գանեն հանեն դեղից հա, ոտներից քաշտան դուրս։ Նախ պարլամենտարիզմի բռնաբարում, որ ասում ենք նրանում, ա որ պարլամենտը նրա համար է, որ մարդիկ խոսեն եւ որևէ մեկ իրավունք չունի բերանները փակելու, որտեւ ժողովուրդն է ընտրել իրեն, ոնց որ իրենց են ընտրել, նենց էլ մյուսներին են ընտրել։ Ողջունելի էր եմ պահը, որ պատիվ ունեմից Աննա Մկրտչյանը առաջի բացումը արեց, հա, երբ որ Փաշինյանին ասեց այն ինչ որ պետք է ասվեր, եւ այդ հարցակման թիրախ դառնալով բացեց տվյալ դեպքում այս իշխանության նոր ձևավորված արդեն, հա, իբր կայունության եւ խաղաղության ապագա բերող այս խունտայի դեմքը, որովհետեւ ամբողջ փյուրքը տեսավ, ամբողջ հայությունը տեսավ, որ փաստորեն պետքա պարլամենտական նիստերը անցնեն զորքի, այսինքն անվտանգության աշխատողների ներքո եւ այդպես շարունակ, այսքան այդտեղ անելիք չկա այլևս։ Հավատացեք, շատ բաներ են եղել, պատկերացնեք Սերժ Սարգսյանի օրոք, օրինակ Զարուհի Ոստանջանին վարչապետին հարց տալուց, կամ Նիկոլ Փաշինյանին, հենց երբ որ վերել կան, իր թերթիկը ասես վերցնում էր, ու ասում էր, ըստ օթում կախված լուրերի բան եւ այլն, այդ սերիաները որ անում են, զորքից գային, ասես, ինչ սուտ, ինչ սուտ ասես, ինչ զրպարտություն ասես, Նիկոլին ձեռներից քաշելով հանենք ցելու, հիմա ստացվում է այն ժամանակ բռնապետություն է, հիմա ժողովրդավարություն, հիմա ժողովրդավարություն, այսինքն այդ բռնապետության օրոք Նիկոլը ինչ ելու, ինչ ստեր, ինչ ասես խոսում էր, եւ Զարուհի Ոստանջանը, մյուսը, ով ինչ ուզում խոսում էր, որևէ մեկի վրա բռնանում էին, բացարձակապես, եւ նույնը լրագրողները հանգիստ աշխատում են պարլամենտի վիճակը ինչա, դուք հիշում եք, ցանկացած բա, եթե պետք էր լրագրողը կարող էր, օրինակ իմ աշխատասենյակի դուռը բացում էր, ասում էր, պարոն Բաբուխանյան, ես ձեզ ունեմ հարց, կարելի է, եթե նույնիսկ բաղված էի, ասում եք, կգա կես ժամից հետո կխոսենք, եւ հիմա ասում են լրագրող, դու մոտիկ չգնաս, դու չնկարես, հեռախոսը թանձնի, էս արա, այն արա, այսինքն լրագրողներին էլ են զսպում, որպեսզի հանկարծ իրանց կեղտը դուրս չգա իրենց, եւ ես կարծում եմ, որ սա չի կարող երկար, հա, երկար ժամանակ շարունակվել, որովհետև ուշ թե շուտ լինելու են այնպիսի միջադեպեր եւ իրադարձություններ, որոնք բերելու են ծանրագույն հետևանքների, կա ատելություն, կա անհանդուրժողականություն, եւ դա մեկ խոսքով կամ մեկ ասացով լուծվող հարց չէ։ Ես կարծում եմ, որ այս խորհրդարանը երկար կյանք չի կարող ունենալ, արժանանալու է երևի, թե Հայաստանի ամենախայտառակ խորհրդարանի ամենախուժան անմակարդակ խորհրդարան, դա կլինի այն ժամանակ, մի քիչ ավելի առաջ անցնելով ասեմ, երբ փողոցը կակտիվանա, որովհետև ընդդիմությունը պետք է օգնության գա փողոցը, առանց փողոցի պաստորեն ստացվում է, որ իշխանությունը չի կարող, ընդդիմությունը չի կարող իշխանության վրա որևէ ազդեցություն ունենալ, ինչի բացատրեմ, որովհետև իշխանությունը այսքան ժամանակ հասկացել է մենակ փողոցի լեզուն, եւ եթե դու փողոցը հանում ես պայքարի օրակարգից, այդ պարլամենտական ընդդիմադիր գործունեությունը ամենից շատ այսօր ձեռնտու է հենց կապիտուլյանտին, որովհետև նա երազում է ձևես տալիս, որ իբրև պարտախորթարանական ուժերի, ընդդիմադիր ուժերի, որ այդ բառնել ասում ես, ընդհանրապես ծիծաղելի է, որ հավաքել էր իբր ընդդիմադիր ուժերի, ասենք Տիգրան Խզմալյանին, չգիտեմ, ընդեղ Լևոն Շիրինյանին եւ Եսիմում, հա, ասենք հավաքել են ընդեղ շատ տարբեր մարդկանց, որոնք ընդհանրապես ընդդիմություն չեն, բայց անունը դրել է ընդդիմություն, եւ իրան դուր է գալի այդ ֆորմատը, որովհետեւ այդ մարդիկ ինչպես ինքը երկու խնդիր ունեն, նախկինների վերադարձի բացառում,
Եվ բոլոր մեղքերի, բոլոր առաջարածների շեշտադրումը դնել նախկինների վրա։ Իհարկե կա այստեղ երրորդ բաղադրիչն է, դա հակառուսական քաղաքականությունն է, որոնց մեծ մասը այդ հավաքվածների, մեծ մասը իհարկե ոչ բոլորը, բայց մեծ մասը հակառուսական քաղաքականության կարելի ասել ռահվիրաներն են Հայաստանի։ Եվ հավաքելով դրանց նա ցույց է տալիս, որ ինձ այսպես ընդդիմություն ապրել։ Ճիշտ ասած, գլխավոր խորհրդարանական ընդդիմությունը, որ կա, այսինքն Հայաստան Դաշինքի ելույթներում էլ ես նկատում եմ հակառուսական շատ տարօրինակ դրսևորումներ եւ Նիկոլին այո ձեռը տալիս, որ ձև տա, որ դա խորհրդարան է, ձև տա, որ արտախորհրդարանականների հետ հանդիպումներ է եւ ուրեմն ֆորմատ կա աշխատելու, հա, դրա համար եմ ասում, գուցե ճիշտ կներ, որ մեր գլխավոր ընդդիմությունը դուրս գար այդ խաղից, հա, որտեղ չմոռանանք նաեւ երեք պատգամավոր այսօր ճաղերի ետևում են, դա էլ է հայտարարություն։ Իսկը սա պետք է ասել, որ սա խորհրդարան չի, որ ընդդիմությունը խորհրդարանում ենթարկվում է բռնության, այդ թվում զինված մարդկանց կողմից բռնության, եւ այդ խորհրդարանը պետք է իհարկե չաշխատի, որովհետեւ այս խորհրդարանը ձևավորվել այն մուրճով, որ վազվզում էր, այն մուրճով, որ վազվզում էր այստեղ, այնտեղ հիստերի գորգռում էր եւ ասում էր բոլորին այս մուրճով կխփեմ եւ այլ, այսպիսի պայմաններում ձևավորված հակաօրինական, հակաժողովրդավարական պայմաններում ձևավորված եւ այդպես է շարունակող աշխատանքը շարունակող խորհրդարանի ասել, որ մենք ունենք խորհրդարան, ուրեմն չի կարող, եւ կարծում եմ, որ այո, դուք շատ ճիշտ եք, գլխավոր այդ ուրեմն բռնաբարիչին ժողովրդավարության նրան ձեռը տալիս, որպեսզի աշխատեն այսպիսի խորհրդարաններ, այսպիսի ուրեմն ֆորմատներ խորհրդարանից դուրս եւ այլն, եւ եթե մեր ընդդիմությունը, ուրեմն խոսքը իհարկե գլխավոր ընդդիմությունը ինքը պետք է առաջնային տոնը տա, այսպես դուրս գա այդտեղից եւ անցնի փողոցային պայքարի, եւ այդտեղ դնի նաեւ այն հարցը, թե Արցախի ճակատագիրը դուք ինչպես եք պատկերացնում, դուք հրաժարվեցիք Արցախի անկախության փաստացի ճանաչումից, որտեւ երբ որ Հայաստանի ղեկավարը գնում էր Արցախ այդ օրը, անկախության նշելու օրը, նա ասում էր, ես փաստացի ճանաչում եմ Արցախի անկախությունը։ Հիմա ի՞նչ կարգավիճակի մասին խոսք կարող է լինել, էլի եմ ասում, երբ որ նա վարչապետը, երկրի ղեկավարը այդ օրը գնում Արցախուրդ, դա, էլի եմ ասում, արդեն պարզիս-պարզ երևում է, որ Ալիևի ցանկություններն են։ Այո։ Դա պարզիս-պարզ երևում է, որ դա հնարավոր է ոչ միայն արդեն Ալիևի ցանկություններն են, այլ միջազգային ֆորմատում դրված այն խոստումների արտացոլումն է, որը նա տվել է արդեն եւ չի կարող հետ կանգնել, եւ այդ թվում ասեմ ձեզ, որը շատ ավելի վտանգավոր է այդ խոստումները տվել է նաեւ մեր առաջնային դաշնակցի մոտ, եւ հարց է ստեղ առաջանում, որ Ռուսաստանի դաշնությունը չի միջամտում որոշակի գործողություններին թուրք-ադրբեջանական, հա, զինված ուժերի, որոնք օրեր առաջ փակել էին Կապանի գործի ճանապարհը, հարցը առաջանում ինչու, պատասխանը ակնհայտ է, որ ես վստահ եմ, եթե Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածք որևէ վտանգ սպառնա, իրական վտանգ սպառնա, որը որ դուրս լինի այս գործընթացներից, Ռուսաստանի Դաշնությունը իր պարտավորությունները կկատարի, բայց երբ որ այս լոգիկայի եւ տրամաբանության ներսում է եւ պայմանավորվածությունների արդյունքում է, ինչի պետք է խառնվի։ Օրինակ պատկերացնում եք վաղը Թուրքիան քայլելով գան, օրինակ, չգիտեմ, հոկտեմբերյանի ճանապարհը փագեն Մարկարայի։ Չեն կարա։ Չեն պատկերացնում, չէ։ Չեն կարա, որովհետև ռուսական սահմանապահ, ռուսական սահմանապահ զորք, եւ բացի դրանից կան պայմանագրեր, որոնք կգործեն։ Բայց այս պարագայում մենք չգիտենք նոյեմբերի 9-ի եւ հունվարի 11-ի այդ հավելվածներն պայմանավորվածություններն, թե պայմանագրեր են, թե համաձայնագրեր, ի՞նչ են որոշում։ Ինչպես Նիկոլ ասաց, կար բանավոր պայմանավորվածություն։ Հիմա այդ բանավոր պայմանացան համաձայն, հիմա ժողովրդի ներկայացումը, որ դա ԽՍՀՄ տարածքի, հա, սովետական ժամանակների տարածքի քարտեզով են իրենք առաջնորդվում, այն ժամանակ GPS էին ասում, հիմա այդ քարտեզն են ասում։ Հասկանում եք, ստացվում է ի՞նչ, ստացվում է, որ հայ ժողովուրդը, թեկուզ զերասս 25%-ը, որը ակտիվ 25%-ն է եւ եկավ հաղթեց ընտրություններում, իսկ որ ինքը հաղթեց, դա միանշանակ է։ Գիտեք, ես չեմ ընդունում այդ խոսակցությունները, որ այ սենց եղավ, նենց եղավ եւ այլ եւ այլ։ Գիտեք, եղավ։ Մենք լավ գիտենք ոնց եղավ, բայց խոսում ենք փաստերով։ Այսօր ձիու վրա նստած է կապիտուլյանտը։ Այսօր 10 հոգանոց ակցիա իր դեմ չի արվում։ Խորթարանում ես համենայն դեպս նկատում եմ պատիվ ունեմ Դաշինքի ակտիվ
ագրեսիան, հա? Այո, անկասկած։ Բայց շատ բաներ ունեմ մտածելու, շատ բաներ ունեմ մտորելու այդ ձեր ասած գլխավոր մեծ ֆրակցիայի վերաբերյալ, որոնց գործունեությունը ես կարծում եմ համահունչ չի իրենց ստացած քանակների մանդատի։ Որտեվ կներեք այդքան մանդատ ունենալ ու թույլ տալ, որ իրենց սատարող քաղաքապետերը մնան բանտերում, կամ իրենց սատարող գյուղապետերին այսօր հերացնում են, հետապնդում են հրաժարվել փողոցային պայքարից, անունը ինչ դնելով ես չգիտեմ, չնայած ի սկզբանե ես կարծում էի, որ իրենց տակտիկան սխալ էր, որովհետև աշխարհը չի տեսել այլ լավ մեթոդ, երբ եթե քո պարտադրանքով կամ քո օրակարգով գնում են արտահերտ ընտրությունների եւ դու թարգում ես, հա, փողոցային պայքարը, դա նոնսենս է, որտեվ ընդհակառակ, երբ որ քո պահանջով, հա, կամ երկրում ստեղծված իրավիճակի պայմանավորված գնում են արտահերտ ընտրությունների, ուրեմն այդ ամբողջ ժամանակահատվածը դու պետքա փողոցից տուն չգաս, ընդհակառակ, պետքա տանես էսկալացիայի, պետքա տանես ակտիվացման ի վերջո հաղթելու համար։ Դու չես կարող նստես տունը սպասես, իշխանությունը ինչ ուզի անի, վերջում ինքը հաղթի, դու էլ գնաս պարլամենտում ազգային ժողովի փոխնախագահի մանդատը վերցնես, ես նստես։ Հասկանում եք, ես չէ, հետո կռիվան ես դու սրանից։ Ես չեմ ուզում մեղադրեմ կամ քննադատեմ, ճիշտ հասկացեք, ամենայն դեպս ես ընդդիմությունը ուզում եմ, որ հասնի աջողության, բայց կան մարտավարական եւ ռազմավարական հարցեր, որոնք ըստ քանակի այսօր էլ եմ կրկնում, պատիվ ունեմ դաշինքը իր փոքրականակ, հա, ներկայությամբ շատ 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 բան է անում, որ կարող է 30 պատգամավոր չանել, բայց պատկերացնում եք, այնտեղ կա 30 պատգամավոր, որտեղ կան շատ ուժեղ մարդիկ, փորձառու մարդիկ, որտեղ կան ճանապարհ անցած մարդիկ, ընդ պետքա իրոք այնպես անեն, որ թեև ասեմ ձեզ, պարլամենտարիզմի ճանապարհ անցածները շատ քիչ են, ճանապարհը պարլամենտարիզմի ճանապարհ անցնում դաշնակցությունից կամ փորձառու մարդիկ քիչ են ասում, չեմ ասում, քիչ են, հա, քիչ են, եթե պարլամենտարիզմի դպրոց անցած մարդիկ ուծես շատ լինեն, երևի թե ավելի արդյունավետ եւ ավելի ակնառու կլիներ ընդդիմության դերակատարումը, եւ դա չէր լինի շիշ շպրտելով փոխադարձ ուղություններով, հա, ընդդիմության գործունեությունը կլիներ գաղափարների պայքար, կլիներ կներ այդ գաղափարների բախում եւ ընդդիմությունը ցույց կտար իր գաղափարի հզորությունը, դա չկա այսօր։ Ամեն դեպս մի բան էլ է ակնհայտ, երբ հարցը հասնում է ծեծ կրտուքի, ավարտվում են քաղաքական գաղափարների, ուրեմն առաջտանելու կամ քաղաքական մրցույթը, այդ գաղափարների մրցույթը ավարտվում է։ Դրա համար խոսակցության սկզբին գալով ես ասեմ, որ չկա այնպիսի մարդ, չկա այնպիսի ղեկավար, չկա այնպիսի ֆիգուր, գործիչ, որին լսեմ, ասենց ասեմ, հա, երկու կողմին էլ կարողանար օրինակ ինքը հանդարտեցներ, կամ երկու կողմին էլ ասել, որ ասենք, չգիտեմ, մենք պարտավոր չեք իրար սիրել, պարտավոր չեք նույնիսկ հարգել, բայց աշխատել պարտավոր եք ու պետք է աշխատեք, ասենք ծեցելով, հայհոյելով, եւ դիմությունը ունի իրավունքները, եւ դուք տեսակ ասենք այդ ասենք ոնց կարելի է, ասենք մի քանի հոգով հարցակվել են, մեկի վրա խփում են մեշկի հետևից եւ այլ եւ այլ, ինձ հիշում եւ նպատակ ունենալով ոչ թե, գիտեք ինչ, ոչ թե պարզապես վեճը, այլ նպատակ ունենալով այդ մարդուն իսկապես ծեծել, հասցնել ֆիզիկական, ուրեմն հարվածներ, ֆիզիկական վնաս, դա նշանակում է, որ իշխանությունը այսօր կազմված է այնպիսի մարդկանցից, ովքեր փողոցի են, ամենաանմակարդակ հոգեբանությամբ են առաջնորդվում, եւ այսպիսի մարդիկ այսօր մեր երկրի պարլամենտն են, այսինքն եւ երկրի դեմքն են եւ այլն։ Դա ինչպիսի մեր երկրի վիճակն է խայտառակ, այնպես էլ խորհրդարանի վիճակն է խայտառակ, դրա համար էլ եմ ասում, ես վստահ եմ, որ այս խորհրդարանը երկար կյանք չի ունենա, կգա նոր իրավիճակ, կգան ինչ որ մի իրադարձություններ, որոնք առաջ կբերեն փողոցային նոր շարժումներ, նոր պայքար, եւ կգա նոր խորհրդարան, գուցե եւ նոր իշխանություն, ես չեմ բացառում, որ որոշակի գործառույթներ կկատարվեն, այս համաձայնագրեր կստորագրեն կամ ինչ-որ բաներ կանեն, եւ դրա արդյունքում իրոք հայրենիքի ճակատագրով մտահոգված եւ արդեն, որ ասում են, զզված, հա, այս վիճակից քաղաքացիների վերջո դուրս գան իրական պայքարի, ոչ թե քայլերտներ անելու եւ տուն գնալու, այլ կոնկրետ ռազմավարական գետերը, հա, նշանակված ծրագրային պայքարի, որը կարող է բերել իրոք քաղաքական փոփոխությունների, եւ խոսել այսօր թե ով ինչքան անմակարդակ է, ես կարծում եմ մեր մակարդակից իրոք
ահագին ցածր զբաղմունք է, որով որ մենք մեր ժամանակն ենք իզուր ծախսելու։ Պետք է հավատանք կոնե, որ հայ ժողովուրդը դեռ ունի իր մեջ այնքան ինքնապահպանման բնազդ, որ ինքը գոնե ի վերջո կկանգնի եւ կփոխի վիճակը։ Եվ այս օպտիմիստական, այո, օպտիմիստական նոտայով ավարտենք մեր զրույցը, հույս ունենանք այո, որ կգա պահը, երբ որ մեր ժողովուրդը կվերագնահատի իրավիճակը, դեր կկանգնի իր երկրին, դեր կկանգնի Արցախի հետ վերամիավորմանը, դեր կկանգնի մեր սահմաններին, մեր սահմանային գյուղերին, դեր կկանգնի իր իշխանությանը, որը կլինի իսկապես հայեցի, հայկական եւ հայանպաստ։ Այո։ Այս օպտիմիստական հույսերով նաեւ փոխանցենք այդ հույսերը մեր հեռուստադիտողներին եւ այս շաբաթվա ամփոփումը ստրանով ավարտենք։ Շնորհակալություն։